Պատրաստ ես սուզվել քո ենթագիտակցության ամենախորքերը։ Այո։ Ուրեմն քեզ տեսնեմ։ Ախ, ոտս։ Որ էս ինչ եղավ։ Էս ինչ ա կատարվում ստեղ։ Ինչ որ կենդանիներ ա ինչ որ։ Էս ինչ ա կատարվում։ Տուն։ Արա տուն եմ գտել։ Ստե։ Սպասի, ուրիշ ձեռը չկա։ Տանը մարդ կա։ Տանը մարդ կա։ Վայ։ Վրա չուղի։ Լուք էլ երկրորդ հարկը նայեմ։ Տանը մարդ կա։ Չէ, ոչ մի չկա տանը։ Բա ինձ ինչ անեմ ես հիմա ստե։ Վայ, դուրսն է անձրևը։ Լավ, տանտերը գա կասեմ։ Մնացել է այստեղ։ Դուրսը անտառ էր, պատեր, ինչ է պատին գրած։ Ես քեզ տեսնում եմ։ Ո՞վ է ինձ տեսնում։ Ինչ է կատարվում։ Վայ, կայծակներ մի կողմից է խփում։ Ինչ է կատարվում, ժոր, գրած է ես քեզ տեսնում եմ։ Ես այս տանը 100%-ով մենակ եմ։ Բացի այս չղջիկից, հետ էլ էսա չղջիկն էլ չի լինի։ Չէ, չեղավ չղջիկը։ Ուրեմն ես մենակ եմ տանը։ Ես քեզ տեսնում եմ, ո՞րն է։ Արա սնդուկում կարող է մի հատ ուտելու բան լինի։ Գիրք։ Չէ, գիրքը։ Ես գրքեր շատ եմ սիրում կարդամ, էլի։ Չէ, ուտելիք չկա։ Բա ժողովուրդ, սենց ինչ անենք անկապ։ Լավ, քելը գիրք կարդանք։ Այս գրվածքն է մի կողմից է վախացնում։ Ինչ որ ձայներ էլ է գալի տնից, ինչ է պատահվում։ Այս գրվածքն է ընդհանրապես, ես քեզ տեսնում եմ, ո՞րն է, տանը հաստատ ոչ մեկ չկա։ Ուրեմն, ինչ արես գիրքը ընդհանրապես, մի քանի տող բան է գրած։ Շուտով դուք մարդիկդ կզգաք դևերի համը։ Ինչ։ Այսինքն դուք մարդիկդ, այսինքն մարդիկ էլի, կզգաք դևերի համը։ Չեմ կարծում մենք դև ենք ուզում ուտենք, բայց ինչ ա խոսում, այսինքն դուք մարդիկդ կզգաք դևերի համը։ Լավ, մյուս գրքի մեջ ինչ ա գրած բա։ Լենբասի։ Ուրեմն հանգստացիր, շունչ քաշիր։ Всё։ Ինչը ցուրտ է այս տանը։ Դու մենակ չես, ես քեզ կօգնեմ։ Արա, այս նույն պատի գրվածի բանը էլի, ես քեզ տեսնում եմ, թե ես քեզ կօգնեմ։ Ստեղ ով կա, որ ինձ տեսնի կամ էլ ինձ օգնի։ Ինչ ա կատարվում, ժողովուրդ։ Ես քեզ տեսնում եմ։ Ինչ ա նշանակում ես քեզ տեսնում եմ։ Մենք մարդիկ կզգանք դևերի համը ու որ ես չանհանգստանամ, ինքը ինձի կօգնի։ Ով ինձի կօգնի։ Այ, էս ինչ ա, էս ներքև ա ոնց որ տանում։ Էս ներքևում ինչ պիտի լինի։ Չիջնել։ Դե որ գրած ա չիջնել, ուրեմն մենք անպայման կիջնենք, չէ, էստեղ սունդուկ կա, լքել եք էս սունդուկում նայենք ինչ կա, չկա։ Ուրեմն, պատրաստ եք, նայենք ինչ ա գրած։ Ուրեմն, գնաց։ Որ ինչը երկար ա գրե։ Չքավես ունենամ այսքան կարդամ։ Այն վայրկյանից, երբ բացվի Գիրքը դարավոր, դու սկսող ժամանակների Այս կոկորդս ինչ է ալնում է։ Այն վայրկյանից, երբ բացվի գիրքը դարավոր, դու սկսող այն ժամանակների ամենահզոր դևերը, և առաջինը դու կմեռնես։ Ժողովուրդ, էս ի՞նչ ա կատարում, ի՞նչ ա գրած։ Ձայնս ինչ եղավ պայտակ։ Ստեղ գրած ա չիջնել։ Ինչ դևերի մասին ա խոսում։ Ստե այս գրքի մեջ այնտեղ այդքան տարօրինակ բան չկար, ինչքան էս մի գրքի մեջ։ Ժողովուրդ, կարող ա սպասեմ տանտիրոջը всё-таки, թե չէ։ Որովհետև գրած ա չիջնել, խոսքի կարող ա այնտեղ ռումբեր են ինձ սպասում, կարող ա այնտեղ զենքեր են թաքնված անօրինական, խոսքի կարող ա այնտեղ, խոսքի էլ ինչ կարա լինի, նարկոտիկ կարա լինի, կարա լինի։ Հանկարծ չփորձեք այդտենց բաները, վտանգ ա, չի կարելի, չի կարելի, հա։ Հա, ամեն ինչ կարա լինի, հասկանում եք, ընդ ես հիմա չեմ ուզում իջնեմ ու այդ ամեն ինչին ականատես լինեմ, էլի, հասկանում եք։ Կոչով իջնենք, նայենք, էլի սենց հանգիստ իջնենք, սենց հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ուրա ժողով, ժողովուրդ, ժողովուրդ, չէ, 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 արագ, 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 էլի վերև, էլի վերև, էլի վերև, ժողովուրդ, շատ մութ ա, ես չեմ հելնելու, չեմ իջնելու ընդ։ Ուրա շատ մութ ա, գոնե ֆակել ելներ։ Ուրա ժողովուրդ, մի ջոգիկ, էդ ինչ մութ էր ընդ։ Իսկ դե ես թուր ունեմ, եթե ինչ-որ մի բան լինի, այս թուրը տենց օրինական ա, էլի, պաշտպանվելու համար ա նախատեսված, ու բռոնյա է ունեմ, էլի, տենց ոչինչ։ Եթե ինչ-որ մի բան լինի, կարամ ես օգտագործեմ այս թուրն ու բռոնյան, բայց արդյոք այն մարդուն, ումից որ պետքա պաշտպանվեմ, ինքը չունի թուր ու բռոնյա կամ էլ հենց ինքը զենք։ Գրած չմտնել, պարզ գրած չմտնել, խի ես մտնում դու ասենք։ Հելեք, հելեք մի հատ էլ էլի կարդանք, կարող ա ինչ-որ մի բան բացեմ թողել։ Արա ժողովուրդ, էլի ձենս ինչ-որ մի բան եղավ։ Այն վայրկյանից, երբ բացվի գիրքը դարավոր, դու սկսողան ժամանակների ամենահզոր դևերը, և առաջինը դու կմեռնես։ Ինչպես պաշտպանվել։ Տ տ տ տ տ։ Ձենս դզվա ոնց որ։ Ասենք գրած ա դու սկսողան ժամանակների ամենահզոր դևերը և էդ դարավոր գիրքը բացվի, բայց ընդհանրապես դարավոր գրքի տեսք չուներ, որովհետև գրվածքն էլ էր մի քիչ թարմոտ։ Չգիտեմ, խի ա գրած դարավոր գիրք։ Եկեք մի հատ հիշենք։ Այն վայրկյանից, երբ կբացվի գիրքը դարավոր, դուր սկսողան ժամանակների ամենահզոր դևերը։ Ինչպես պաշտպանվել։ Չէ, առաջինը ես կմեռնեմ։ Ու ինչպես պաշտպանվել։ Ինչպես պիտի պաշտպանվեմ, ախպեր, կետիկներ ա դրած, կարող ա թողնեմ, որ ես լրացնեմ։ Ես որ դուս լրացնեմ, որ ընդհանրապես դևերին, չգիտեմ։ Կարող ա էս ինչ կատարվում ա, պատասխանը ներքևում ա։ Ինչ անեմ։ Արա ոչ մեկ չկա, ահա։ Լույսը մի քիչ բացվեց, բայց հələ երկինքը մռայլ ա։ Ժողովուրդ, էս խի ներս մի ձևի մտնեց։ Լավ, դե որ լույսը բացվել է, արդեն կարանք հələ դուրս գանք, տենանք ուր դե ա այդ բան։ Ժողովուրդ։ Արա նոր բան եղավ։ Նոր լույս չէ։ Արա ինչ ցուրտ ա։ Արա դուք, ինչ ցուրտ ա։ Լավ, ինձ ուրիշ անելու բան չի մնում, իջնենք ներքև, հələ տենանք ներքևը ինչ ա կատարվում։ Վայ, ժողովուրդ, լավ իջնում եմ։ Վայ, արա, արա ինչ մութ ա։ Այ ժողովուրդ, ինչ մութ է։ Առաջ գնամ։ Ինչ կա անդե։ Ժողովուրդ, ինչ որ դռներ են։ Իմիջիայլոց ձեզ ասեմ, շատ ամուր բան է։ Ապացուցեմ, նայեք։ Նետով խփում եմ, դաժե մի քիչ չի ծակվում։ Ժողովուրդ։ Օ, ժողովուրդ, վախում եմ, բացեմ, մեջից ինչ-որ մի բան դուրս գա կամ ոնց որ կինոյի տակ մնացած ըլնեմ։ Էս ի՞նչ ա կատարվում։ Ստե ընդհանրապես մութ ա։ Օ, վերջում լույս կա։ Էն բան է, թունելի վերջում լույս է երևում, այդ վիճակն է։ Բա ինչ անեմ։ Լավ, քելե, քելե, էս առաջին բանը նայենք։ Ձեռքերը վեր։ Չէ, մարդ չկա։ Դատարկ սենյակ արա, գոնե մի հատ կոմպ ըլներ։ Ասեի, հա, խոսքի երկնքի հետ կապ հաստատեի։ Չէ, էլի զանգեի ինչ-որ մեկին։ Ինչ ա կատարվում։ Լավ, ելեք, ելեք։ Էս դուռը փակենք։ Йո, էս էլ է։ Օրա, ինչ մութ ա այնտեղ։ Ես չեմ հասկանում, էսի հիմա անվերջ սենց գնալու է, թե վերջում պրոստը փակ ա։ Պրոստը вообще մութ ա։ Ու էսի ավելի երկար ա, ստե դուռ կա դուրս գալու համար։ Ինչ սենյակը։ Ախ, արա, ինձ ինչ գոռոցներ ա գալի, ես չեմ հասկանում, էս ինձ ա թվում, թե իրոք էդ գոռոցները իրականում կա։ Ախ, ականջներս, ինչ գոռոցներ ա լսվում։ Լավ, հələ բացի էս դուռը։ Մեկ, երկու, սա շատ ելնի, էլի։ Ոչ մեկ չկա, բայց դուք էլ եք ինձ թվում ա լսում եք այդ գոռոցները։ Ախ, ականջներս։ Անընդհատ ոտի ձեներ ա ինչ որ գալիս։ Ոնց որ ինչ որ մարդ վազելուց լինի կամ նման մի բան։ Ինչ ա կատարվում։ Լավ, լքել եք, էսի բացենք։ Ստե էլ ա մութ։ Սա առաջինն էր մենակ լույսով։ Այ։ Չէ, ստե ոնց որ բարձրությունը ավելի շատ ա, թե ինձ ա թվում։ Ժողովուրդ, ստեից էլ ա ձեն գալիս։ Էն առաջի սենյակը, որտեղ որ մութ ա, այդքան ավելի շատ են ձեներ էր լսվում։ Ախ։ Արա, այդքան դուխ ունեք, եկեք ըստե ասեմ, է, արա, կողից եք վախացնում մարդուն։ Վախ, գլուխս, ժողովուրդ, սա կպայթի։ Ինչ մութ ա, ոչ բան նորմալ չի երևում։ Մենակ դռներ ա երևում, բաներ ա երևում։ Էլի առաջանաք։ Լավ, լքել եք, էսի նայենք։ Ահա։ Ձեռքերը վեր։ Չէ, պրինցիպի բան չկա։ Արա, լավ, բա որտե բան կա, գոնե մի հատ մարդ ճարեի, ասեի, լավ, գոնե այդ մարդու հետ լոլագայթամ։ Հիմա ինչ անեմ ես ստե։ Մութ ա, ոչ մի բան չի երևում։ Կարող ա հետ գնամ էս առաջի սենյակում սպասեմ, ստեղ գոնե լույս կա։ Ստեղ սպասեմ մինչև։ Ինչ անեմ։ Այ։ Էս առաջի սենյակից էլ է ձեն լսվում։ Ինչ ա կատարվում։ Լավ, ժողովուրդ, արա դուրս գանք։ Վերջին այս սենյակը չէ, բացեցինք։ Ստե բան չկար։ Ստե գոնե լույս կա։ Կարող է ստե որ լույս կա, ինչ որ մեկը մեջը լինի։ Ձեռքերը վեր։ Չէ, մարդ չկա։ Ինչպես միշտ։ Խապիկարը։ Արա լավ ժողովուրդ, բա ինչ է կատարվում։ Մարդ չկա։ Կերեք էլ դռները փակենք։ Ոչինչ փակենք։ Երկաթից դռներ են, իրոք։ Ընդհանրապես շատ պինդ են լինում։ Սա չի ծակվի։ Ելեք հələ փորձենք։ Նայեք, նորմալ նետը չի է մտնում, դաժե դի փոքր անցք է, բայց նորմալ նետը չի է մտնում։ Է, լքել եք այս նետերը վեկալենք, պետք է գա էլի։ Այ չարեմ ժողովուրդ, լստենայք։ Չէ, այնտեղ ոնց որ էլ ուրիշ բան չկա, պատ ա, տուպիկ ա։ Չստե լույս կա ջան գոնե, մեծ տարածք ու լույս։ Ժողովուրդ, ես էսենց փակ տարածություններից ֆոբիա ունեմ։ Ես էլ հերիք չի փակ տարածություն ա, մի հատ էլ վերևս չգիտեմ ինչ ա կատարվում, ինձ ձեներ ա գալիս։ Այ, ախր գլուխս։ Այ, ինչ ա կատարվում։ Արա գոնե, ստե ինչով ա լուսավորվում, դաժե ֆակել չկա, որ վերցնեմ, տանեմ դնեմ, այնտեղ է լուսավորվի։ Ինչ-որ լամպ չկա, որ վեկալեմ տանեմ դնեմ այնտեղ, որ գոնե լույսով տենամ ինչ ա կատարվում։ Այ ժողովուրդ։ Որապես եմ վախում եմ հələ սրտից ձենը, ինչո։ Որ ձենս սրտից ձենը տրփում է, սիրտս քիչ անում դուրս գա։ Այ ժողովուրդ։ Լավ քելեք էս դիմացի սենյակը նայենք։ Օրես ինչ մութ ա։ Չէ, լավ, արա։ Ջանս փշաքաղում ա, այս ինչ ա կատարվում ստեղ։ Լավ էլի։ Թեխի մտա ստե։ Վերևը լավ լուսավոր բաներ էլի։ Ժողովուրդ, կարող ա հելնենք վերև։ Արա բեսան վատ եմ ինձ զգում։ Շատ փակ տեղ ա էլի։ Լավ է մեծ տարածք ա էլի հողի տակ փորած։ Էս է քարային շերտն ա, երևի ռեմոնտը չեն պրծել։ Էն ինչ ա։ Սունդուկ էլի, ժողովուրդ։ Գիրք։ Վերջապես, տենա սրա մեջ ինչ գրած կլինի։ Հələ գոնե քելեք գնանք այն լուսավոր սենյակում կարդանք։ Մի հատ դուռը փակենք մեր հետևից, որ ոչ մեկ չգա։ Աշխատում է։ Այս էլի կոկորդը սկսեց մի ձևի ցավել։ Ինչ ա կատարվում, արա, հենց գրքերը բացում եմ, կոկորդը ցավում ա։ Դու անհանգստություն ես պատճառել դևերին։ Արա, ինչ դևեր։ Ստե ոչ մեկ չկա, մենակ կողից անդադ ձեներ ա լսվում։ Կմասենք իրանք են ավելի շատ, եթե դև կա, ուրեմն իրանք են ավելի շատ ինձ անհանգստություն պատճառել, քան ես իրանց։ Դու անհանգստություն ես պատճառել դևերին։ Եվ այդ պատճառով էլ դևերի թագավորը, արա, ինչ թագավոր։ Ես գիտեի մարդիկ թագավոր ունեն։ Դե չգիտեի, որ դև կա, որ մնաց իմանայի, որ դևերի թագավոր կա։ Թագավորը կստիպի մահովդ փոխհատուցել անհանգստության համար։ Այսինքն, ժողովուրդ, դևերի թագավորը ինձ կստիպի, որ ես մահովս փոխ... Ախ, գլուխս գոռոցներ ա գալի։ դևերի թագավորը ինձ կստիպի, որ ես իմ մահով պատասխան տամ իրանց դևերին, այսինքն անհանգստացնելու համար։ Հրեցի զառանցանքները։ Ինչ ա կատարվում։ Ստեղ ինչ ա կատարվում։ Ինձ ով կարա բացատրի, թե ստեղ ինչ ա կատարվում։ Ով կարա ինձ բացատրի, թե ստեղ ինչ ա կատարվում։ Ելեմ վերև։ Չէ, այնտեղ ճիշտ ա, ինչ-որ լուսավոր տեղ է կար։ Հանգիստ։ Հանգիստ մոտենում ենք։ Ոստե պատ ա, ստե պատ ա, շատ լավ ա։ Որա, հետևս անդադ թվում ա մեկը կա։ Մոտիկանում ենք, չենք լարվում, դևերի թագավոր հանգստացի, մի քիչ ուշ քո վրեժը կլուծես, ուրեմն։ Ոյ, որա, всё, կամաց-կամաց մոտենում ենք լուսավոր սենյակին։ Давай, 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 հասնում ենք։ Ֆակել, ժողովուրդ, ֆակել, ջան եմ ասել։ Ուրեմն, արա էլի գիրք, ախպեր։ Ես չեմ հասկանում, դևերի թագավորը չի կարա գա նորմալ իրար հետ խոսանք։ Նո, եթե ինքը վախենալու տեսք ունի, ավելի լավ ա չգա, ես գրքերով շարունակենք։ Բայց եթե ինքը նորմալ տեսք ունի, թող գա, խոսանք, հասկանանք իրար, թողի ես գնամ տուն, որովհետև ես չէ, արա չղջիկները կողից թռնում են, այնպես ինչ ա կատարվում։ Չեմ կարա, ժողովուրդ, ես մնամ։ Այս ռիչակն ինչ ա, կարող է ինչ-որ դուռ բացվի, ես գրքի կարդալու կարիք չլինի։ Չէ, դժվար։ Կարդանք այս գիրքը։ Լավ, բացենք։ Ուրեմն, որ էլի երկար տեքստ։ Այ, ուզում ես ողջ մնալ։ Իհարկե, ախպեր, էդի հարց ա, որ դուք տալիս եք։ Քեզ մի երկու գաղտնիք բացեմ։ Բացիր, լուսավորիր։ Առաջին, դու այստեղ չպետք է լինեիր։ Ա դե էդի պարզ ա, ստե даже ես չեմ ուզել, որ ստեղ լինեմ, բայց ասի, ստեղ լինելու բանը, ստեղ լինել նշանակում ա տանը չպետք ա լինեի, թե ներքև չպետք ա իջնեի։ Չհասկացա իր ասածը։ Երկրորդ, ես քեզ ստեցի։ Ախպեր, հերիք չի, մարդիկ են ստախոս, դևերն է ստախոս դառան, վայ մամա ջան։ Ինչ ա կատարվում։ Դևերը թագավոր չունեն։ Դևերը թագավոր չունեն։ Հզոր ա։ Բա ինչ ես խոսում, արա, այն գրքի մեջ, եկեք հələ, էլի։ Մինչև շարունակությունը կարդալ էլ, որ ես մութը վախնում եմ։ Հելեք, հելեք։ Խի պետք է ինքը ինձ ստի, որ դևերը թագավոր ունեն։ Իմաստը էլ ինձ ստելու, էլի, հələ ստե կարդա։ Ուրեմն, դու անհանգստություն ես պատճառել դևերին և այդ պատճառով էլ դևերի թագավորը կստիպի մահովդ փոխհատուցել անհանգստության համար։ Իսկ էս մի գրքում ասում ա, երկու, ես քեզ ստեցի, դևերը թագավոր չունեն։ Արա մի հատ կողմնորոշվի, դու հիմա ուզում ես ինձ վախացնես, թե ինչ անես, ինչի պետք է ինքը ինձ ստի, կամ ինքը ով ա, որ ինձ ստի։ Ոյ։ Ոնց զզվում սենց անկազմակերպ բաներից։ Էս ինչ գետին լուսավոր, էս ինչ էր, ա, լավ։ Ուրեմն, ստե ենք կարդում։ Ինչ գոռոցներ ա կողից գալի, չեմ կարող կարդամ։ Ուրեմն, երկու, ես քեզ ստեցի, դևերը թագավոր չունեն։ Եկել է քո ժամանակը։ Ախ, արա, սկսավ հանելուկները։ Ինչ հանելուկ, ախպեր, ասում ա եկել ա քո ժամանակը, ինչ ա նշանակում եկել ա քո ժամանակը։ Նզովք։ Նզովքը ինչ ա, ժողովուրդ։ Ով գիտի նզովքը ինչ ա։ Ինչ ա լսվում կողերից։ Հա, նզովք ինչ ա, ինչ ա նշանակում նզովք։ Ես գիտեք, այդ մի հատ ֆիլմ էի նայում Հարի Փոթերի մեջ։ Մեկ էլ այդտեղ էր նզովք բառը օգտագործում, բայց ուշադիր չէի լսել, չեմ հիշում այդ ինչ ա նշանակում։ Նզովք, ով մտնի այստեղ, կդառնա դևերի և այս վայրի տիրակալը և առաջնորդը։ Տիրակալը և որ, այսինքն ես եմ ես վայրի տիրակալն եմ, ես էլ եմ մտել ստեղ։ Ինչ ա կատարվում, ժողովուրդ։ Լավ, դե հիմա մնում է այս բանը, ռիչակը սեղմեմ։ Բան չեղավ, ժողովուրդ։ Վայ։